այս տուն խուժելու համար դուք նույնիսկ կարող եք պատասխանատվության ենթարկվել։ Ես ձեր փոխարեն այդքան վստահ հայտարարություններ չէի անի տիկին։ Մամ զանգից Պարտակին, հենց հիմա։ Օրենքի ո՞ր կետով եմ պատասխանատվության ենթարկվելու տիկին։ Հեռացեք այս տնից։ Ես պատասխանատվության չեմ ենթարկվի, եթե նույնիսկ սպանեմ բոլորիդ։ Այնպես նա չպատժվեց, որ սպանեց իմ աղջկան, բայց ոչինչ, դա դեռ ժամանակավոր է։ Ես ձեր աղջկան չեմ սպանել, ես նրան անգամ մատով չեմ դիպչել, ձեր աղջիկը ձեզ նման հոգեկան հիվանդ էր։ Եմ կհանգստացիր, ես հիմա կզանգեմ Յուրային, մարդկանց կուղարկի ու ես չսպասված Յուրին դուրս կշպրտեն այստեղից։ Մամ, ես մարդը ուզում եմ ես խելագարության հասցնի, ես իրան ոնց բացատրեմ, որ հասկանա ու մեզ հանգիստ թողնի։ Ոչ ես, ոչ Սպարտակը ընդհանրապես կապ չունենք ձեր աղջկա մահվան հետ։ Հանգիստ, հանգիստ Էրմիլի։ Վկաներն այլ բան են ասում, աղջիկ, դու հրել ես նրան, հրել ես ու գցել ես պատուհանից։ Ես ինձ եմ հավատում, ոչ թե ձեր կողմից կաշառված սրիկաներին։ Դե բավական է, կրակը չենք ընկել, քանի կար ձեր աղջիկը մեզ հանգիստ չէր թողնում, հիմա էլ դուք… Դուք հանգիստ կլինեք այն ժամանակ, երբ ես հանգիստ կլինեմ։ Իսկ դա կլինի այն ժամանակ, երբ որ իմ աղջկան սպանողը հայտնվի բանտում, այս է իմ աղջկան սպանողը։ Ուրեմն դուք երբեք չեք հանգստանա, այ այդպես էլ անհանգիստ կմեռնեք, քանի որ ոչ իմ հարսը, ոչ էլ իմ տղան ձեր ցանկությունը չեն իրականացնի, նրանք բանտում չեն հայտնվի, դուրս, դուրս գնացեք, դուրս։ Կհանդիպենք դատարանում, աղջիկ։ Էմիլի ջան, դու հանգստացիր, այդ սրիկան ոչինչի չի հասնի, բայց շատ եմ խնդրում, Սպարտակը թող չի մանալավ։ Մամի, դե ես մարդուց պրծում չկա։ Չէ, չգիտեմ, ոչ մի բան արդեն չեմ հասկանում, դե մենակ մի բան գիտեմ, որ ես ձերքերս ծաղած չեմ նստի, ես Յուրայի հետ կխոսեմ։ Մամ, ավելի լավ է մենք Սպարտակին ասենք սրա մասին։ Սպարտակին ասելով դուք կիրականացնեք այդ սրիկայի ցանկությունը, դու էլ Սպարտակն էլ կհայտնվեք բանտում։ Սպարտակը, որ իմանա նա այստեղ է եկել, ողջ չի թողնի, չգիտես Սպարտակի բնավորությունը։ Ինչի չթողեցի ես իմ աղբորդ գնայ։ Որովհետև Յուրիկը քեզ մի կողմ կշպրտեր, ու ես չէի ուզում, որ ինքը քեզ ստորացներ։ Ես թքած ունեմ իրա ստորացումների վրա, իմ համար իմ աղբերն էր կարևոր ու իրավիճակը։ Հասկացի վերջապես, քո աղբերը այ այնտեղ թաղված է, Մաքսն է, ու մեկ էլ Միշիկը, ոչ թե Բալայանը։ Ո՞ր էին Բալայանները, ո՞ր էին Բեկտազարյանները, երբ որ ես ու Տանոն իրար աղբեր էինք, երբ որ մի շոր էինք հագտում, երբ որ մի հաց էինք ուտում, մի կտոր հաց, երբ որ մի օրենքով էինք ապրում մենք իրար հետ, մեկս բոլորի համար ու բոլորս մեկի։ Ու այդքանից հետո ուզում ես, որ ես հավատամ, թե ես քեզ համար ինչ-որ բան եմ նշանակում, դու այդ անասունին ինձնից բարձր ես դասում։ Ոչ, բարձր չեմ դասում, բայց ոչ էլ ցածր եմ դասում։ Խնդիր ես դրանում նկայանում, որ ես չեմ ուզում ընտրության առաջ կանգնեմ։ Ենթադրենք կանգնել ես, այ հիմա ասա, ում ես ընտրում։ Դե ասա, ում ես ընտրում։ Ես էլի եմ ասում, ես չեմ ուզում ընտրության առաջ կանգնել, ու ասեմ իմանաս, որ ես անգամ դու էիր մեղավոր։ Ես էի մեղավոր, հա, ես։ Դու Տանոյին չպետքա վիրավորեիր։ Ես Տանոյին ասեցի այն, ինչի ինքը արժանի էր, ասեցի, թե ինքը ով է։ Բայց ինքը քեզ չպատասխանեց, չէ, ինքը գնում էր, ես իմ աղբորը լավ եմ ճանաչում, ինքը պատրաստ չէր քեզ հետ կռիվ տալու, որովհետև լավ չէր զգում իրեն։ Գիտես ինչ նա ցավոտ, գիտես ինչի եմ ասես ցավը զգում, որովհետև դու կոկորտս ես կրծում ինչ-որ Բալայանի համար, այդ դրա համար ցավում սիրտաս, իսկ նա իր հոր փեշն ա բռնել, իսկական Բալայանի պես ա պահում իրան։ Տանոն էլ Բալայանի կոկորտը կկրծեր նույն ձև, եթե ինքը ինձ հետ տենց վարվեր, դաժե կարող ավելի դաժան։ Ո՞ր ես գնում։ Հիշեցում, որ ես Տանոյի վրա խաշքաշեցի այն ժամանակ, երբ որ ինքը քեզ դավաճանեց, էդ էլ քեզ ասածս հաստատող փաստարկ, որ ես ընտրության առաջ կանգնել չեմ սիրում ու չեմ կանգնում։ Տղա ջան, դու թույլ չտվեցիր քեզ բժշկի տանել, ես ստիպված տուն բերեցի ու հիմա սպասում ենք բժշկի գալու։ Ինձ բժիշկ պետք չի։
Քեզ ինչ ես զգում։ Ես լավ եմ, արդեն լավ եմ։ Այդ վիժվածքի խոսքերից դու վիրավորվեցիր ու վատ զգացիր, բայց չէիր կարող գիտակցությունդ կորցնել։ Ոչինչ, ամեն ինչ արդեն անցավ։ Ես շնորհակալ եմ ձեզ, ես գնամ։ Սնստի, սպասի, բժիշկը կգա, հետո կգնաս։ Իսկ ես կասեմ, որ չեմ թողելու ինքը ինձ զննի։ Ավելի լավ է զանգեք նրան ու ասեք, որ չգա, որ դուք էլ անհարմար վիճակում չհայտնվեք։ Զանգիր, զանգիր, ասա, որ չգա։ Այ հեր ջան, ասենք թե հիմի գիտակցությունը տեղ նա եկել, բայց իրան անհապաղ պետք է բուր զննում անցնել։ Իսկ ես ասում եմ, որ ոչ։ Տանո, մի մոռացի, որ սրտի պրոբլեմ ունես, իսկ սրտի հետ խաղ չեն անում։ Ես հիմա կգնամ։ Տանո, ես հիմա կզանգեմ բժշկին, որ չգա, իսկ դու մի շտապի ժեռանար։ Գտել եմ, բա ոնց։ Արա մենակ դու էիր մնացել, որ սաղ տոշտիլն էր, արդեն ցնդեմ բրծնեմ, արա։ Հունից հանելու եմ քեզ, այն օրն եմ գցելու, որ ինքն ասպանելն ես, դու էլ կնի գտել։ Ձոք ինչի է հեռախոսը անջատած։ Արե դու ինձ պտի ասես, մենակ դու։ Հալա, բա որ տարածել են հիվանդանոց, բա ոնց ենք իմանալու, որ հիվանդանոցում այդ տղեն։ Արե սա հորը չնորքն է, մի անգամ տանոյին փրկեց, հիմա ուզում է հակառակ անի, զգաց, որ իր ծրագրերը չի իրականացնում տանոն դ Բալայանների դեմ։ Սենց պտի լիներ։ Վիճոք, մեր խնդիրը հիմա բոլորովին այլ է։ Արա մեր խնդիրը հիմա մեր աղբերն է, մեր տանոն։ Դու ինչի հիվանդանոց չես գնացել, որովհետև պապա դեղին կարծույս կտար։ Դե ես ուզում էի գնայի։ Բա ինչի չգնացիր։ Բալայանը չթողեց։ Մենակ Բալայանը։ Արա հարցիս պատասխանի։ Արա խոստովանի, որ դու ծախվել ես, որ դու շատ-շատ բաներ ուրացել ես մեր անցած ուղին, մեր ընտանիքը, որ մենք մեր համար ենք ստեղծել։ Իդյոք ես ոչ մի բան չեմ մոռացել, այդ բարերը պայի տանոյինք ասես, լավ, որովհետև ես եմ իրա թշնամին, իսկ ինքը իսկ թշնամի երբեք չի դառնա։ Մի անգամ իրա վատանալը բավական էր, որ ես հասկանայի, թե ինչքան կարևոր մարդ է իմ կյանքում։ Հա ճիշտ է, ժամանակն ու իրադարձությունները շատ բաներ են տարել ու բերել մեր կյանքում, բայց մեր հարաբերությունները դրանից չեն փոխվում։ Կարող ես աթն ինչ-որ բան իմանա։ Չգիտեմ, խելքս չի կտրում։ Դե ինչ, համաձայնության գալիս ենք, թե չէ։ Ինչ ես ուզում, Ֆիլիպ։ Ուզում եմ զգալ քո սթափ ուղեղն ու արագ ձևով ավարտենք մեր սկսած գործը։ Մի քիչ չես շտապում։ Գուցե, գուցե, երբ անելիք եմ ունենում, անհանգիստ եմ լինում, ու մինչև չեմ ավարտում իմ առջև դրված խնդիրը, չեմ անդարտվում։ Սար իրադարձությունները ոնց մի անգամից փոփոխվեցին։ Դեռ Հայաստան չեկած արդարություն է իր պահանջում, բաժնետոմսերի տեսքով իհարկե, հավասարություն,
Իսկ հիմա բաժնատոմսերդ ուզում ես վաճառես ինձ ու փախչես երկրից։ Փախչել։ Ես փախչող տղա չեմ, կարմիջ։ Բա սա ուրիշ կերպ ո՞նց կարող ես անվանել։ Փորձեմ բացատրել։ Ես քաղաքակիրթ մարդ եմ։ Իմ լեզուն ոչ քեզ է հասու, ոչ յուրին։ Դրա համար էլ որոշեցի դուրս գալ ձեր որջից, թողնել ձեզ իրար հետ, որպեսզի կողմնորոշվեք ձեր քայլերի մեջ, որ իրար լավ գզեք ու պատարոտեք։ Ոչ մի անգամ էլ ես քեզ վրա հույս չեմ դրել։ Միշտ էլ իմացել եմ, որ դժվարին պահին դու փախուստի ես դիմելու Ֆիլիա։ Համարիր սա փախուստ կամ ուրիշ մի բան, ինձ համար լրիվ մեկը։ Ես գործում եմ ըստ իմ հարմարության։ Եթե գնում ես իմ բաժնետոմսերը, շարունակենք զրույցը, եթե ոչ, ես գնամ։ Բա քո կարծիքով ես հիմա ինչ եմ անում։ Գնում եմ քո բաժնետոմսերը ու քեզ բարի ճանապարհ ուղղում։ Բայց ոնց որ ինչ-որ սիրտդ կախա, հա՞։ Դեսակ արտասովոր բան եմ նկատում։ Չես ուզում գնաս։ Գնում եմ։ Հա, չմորանամ իհարկե քեզ շնորհակալություն հայտնել։ Այո, դու դա պետք անես, որովհետև ես քեզ շատ լավ գնով եմ տալիս իմ բաժնետոմսերը։ Ինձ որ հարցնես, ես քեզ կասեի, որ շատ մեծ գնով ես վաճառում, բայց դա ոչինչ։ Դեռ ընդհանուր ժողով կա, դեռ կքննարկենք, բայց ես քեզ ուրիշ բանի համար եմ ուզում շնորհակալություն հայտնել։ Հետաքրքիր է։ Լսում եմ։ Ուզում եմ ասել, օրհնվի այն սհաթը, որ քո ոտը կոխեց հայոց հողը ու դու մեզ ազատեցիր իմ քենի մանույից։ Եթե քեզանից մի լավ բան մնաց, մի օգուտ եղավ, այդ քո կնոջ քույրն էր։ Մանոն ինձ համար խոշոր շահում էր, այդ մեկը լավ իմացիր։ Արնեմ ձեզի, Էմիլի ջան, ես քեզ շատ եմ խնդրում, բավական է, այդ հուսահատ վիճակից արդեն դուրս արի, ջան, ջան, ջան։ Ինչ ունեմ քեզ ես փակցնելու, մամ։ Ես վախենում եմ։ Ու այսօր այդ մարդուն տեսնելուց հետո արդեն Սպարտակի համար եմ վախենում։ Լավ, էլ սպասել պետք չի, ես զանգեմ Յուրային։ Ոչինչ, այլ այդ ջեպքի հատուցման պահը գալու է։ Ինձ հետ կապված արշիվներ պետք չի ունենալ նրա հետ։ Ինչու՞։ Որովհետև ես սովոր եմ ինքնուրույն իմ ճանապարհը հարթել։ Կյանքը ինձ այդ պարգևը տվել է։ Ներողություն։ Իրարամերժ խմիզեր են ինձ պատել, տեսնելով քեզ այս տանը։ Ես ինձ այստեղ շատ վատ եմ զգում, ինձ թվում է, որ մի քիչ մնամ ստեղ, ինձ մահը սպասվում, իսկ եթե դուրս գամ, կապրեմ։ Տանո, սա քո տունն է, դու ծնված օրից այստեղ պիտի ապրեիր, եթե… Եթե իհարկե չլիներ իմ հրեշավոր արարքը։ Շնորհակալ եմ ձեզ, որ զրկել եք ինձ ձեր տանը ապրելու իրավունքից։ Հավատացեք, դուք շատ բարի գործ եք արել։ Վերջ դուր տանը։ Դուք մեկ հոգու ճակատագիր եք փրկել։ Ռենա, հետո կխոսենք։ Յուրա, ես ասում եմ, որ Սպարտակի համար այդ շամոն կոնկրետ խնդիր է, իսկ դու ասում ես հետո խոսենք։ Այո։ Չեմ հասկանում ինչ է կատարվում։ Յուրան միշտ
որդուն պաշտպանելա, միշտ կողքինա կանգնե, հարցերը լուծելա, այսինքն յուրայի համար Սպարտակն առաջնայինը եղել, իսկ հիմա ինչ ա կատարվում չեմ հասկանում, հետո խոսում եմ, ասում ա հետո կզանգես։ Ջան, իմ հանդեպ ունեցած վերաբերմունքը նաև Սպարտակին ա փոխանցվում։ Ես էլ չեմ զանգի, մենք միանգամից կգնանք առանձնատուն, ես պապայի հետ կխոսեմ, մենակ նա կկարողանա յուրային խելքի բերել։ Մամ, ես չեմ գա, դու մենակ գնա։ Չէ, Էմիլի ջան, միասին կգնանք։ Տղա ջան, չենք ցանկանում քեզ ուժով պահել, բայց եթե ցանկանում ես, գնա։ Բայց մի խնդրանք, գնա հետազոտման, անպայման այցելիր բժշկին։ Ճիշտ է, առողջության հետ կատակ չեն անում։ Եթե իմանայի հյուրեր ունեք, ոչ մի դեպքում չէի խանգարի ձեզ իմայիցով։ Սպարտակ ջան, առաջարի, չորսիս համար էլ լավ պահ է իմա։ Հաջողություն։ Տանո, օգնության համար էլ անչափ շնորհակալ եմ։ Ինչ ես շտապում։ Սակո տունն ա, հայրական օջախն ա, չէ՞։ Բազուկ ինչ եք կանգնել, ինչ եք վազում հետևից, գնացեք, բերեք, խալիներ, փրեք ձեր հարազատի ոտերի տակ։ Սպարտակ, հետ անի։ Սպասի, հայրիկ ջան, սպասի, ոչինչ, թող սովորի, թող իմանա, որ տանոն էլ ա Բալայան, թող տանոյին այս մեր տանը տեսնի ու սովորի։ Ես գնում եմ Բալայանների տուն։ Ինչի, ում ես ընդեղ գտնելու տանոյին։ Ինչ է իրա հորը։ Կարող իրեն լավ ազգացի ու օֆիս ա տարել։ Այդ գնանք օֆիս։ Դու մնա Սաթենի մոտ, ես կգնամ օֆիս, որ տեղեկություն ունենամ, ձեզ կտեղեկացնեմ։ Հասկանում ես, Սաթենի լացով ինձ ավելի հուսահատության մեջ գցում։ Դուք չեք հասկանում, նման զուգատիպություններ չեն լինում։ Ոչ ոք չգիտի, թե իրան ինչքան ամանացել է, դու ամիսների մասին ես խոսում, իսկ ես չգիտեմ մեկ րոպե հետո, մի վարկյան հետո ինչ ա լինելու իմ հետ, ու դա ոչ մեկ չգիտի։ Կարող ա տանոն ինչ-որ բան ազգացել։ Չէ, տանոն Սաթենին իրականությունն ա մատնացույց արել, ուրիշ բան պետք չի մտածել, ավել լավը գնաս օֆիս դու։ Ֆրիկ, գնա գթիր տանոյին, գթիր, որ ես նրա կողքին լինեմ։ Ինչ լավ ընտանեկան պատկերեր է, ազիվ գտել էին իրար, այն ազնիվ Բալայանին էին գտել, որ այսքան ժամանակի մեջ էին ուզում գտնեին ու տենց է չգտան։ Հապերության սամանն ես չապում, թե ուզում ես գամ ասեմը, թե կաշիտ կերտ եմ։ Ես տապված եմ քեզանից, երիտասարդ, տանիցը դուրս գալուց հետո քեզ սպասում եմ, զանգիտ եմ սպասում, բայց դու չկաս ու չկաս, փախած ես, հա։ Ինչ ասիր, ինչ ասիր, հրեմ ետ նորից, ոնց որ լավ չլսեցի։ Երևի կինը դու մայրը չեն ասել, հա, որ այսօր ձեր բնակարանում իրանք ինձ են հյուրընկալել։ Մամ, ես ինչ երեսով եմ ներս մտնելու, եթե պապան տանը եղա։ Էմիլի, եթե դու շարունակես քեզ էսպես պահել, յուրային կթվա, որ ինքը ամեն ինչ շատ ճիշտ է անում։ Սպարտակն է։ Այդ շավոյի մասին ոչ մի բան չասես։ Ալո։ Ինչի՞ չես զանգել։ Կարծում էի զբաղված կլինես, դրա համար չէի զանգում, որ չհանգստացնեմ քեզ։ Ինչի՞ չես զանգել ու ասել, որ այդ
Սուսի հետ եկելա մեր տուն, հե? Ինչ եղավ, խոսալու տունակությունը կորցրեցիր, թե կարող ասես, որ չի եկել։ Կոյտ եմ։ Ինչ ա բղավում է։ Սպարտակ։ Մամա, եթե խոճը չավոնենք, դուխ ա ունեցե, որ գա մտնի մեր տուն, ինչի՞ չէ զանգի ասե։ Ո՞վ ա քեզ այդպիսի բան ասել։ Ուրեմն ճիշտ է, հա, այդ խոճը չավոնեկելա մեր տուն։ Չնայած ինչ եմ հարցնում, որ հարսը շնչակատուր հերախոսը քեզ տվեց, ուրեմն եկելա։ Սպարտակ ջան, որտեղ ես տուն արի։ Ես գիտեմ, հաուր կգնամ։ Սխալ բան չանես, Սպարտակ։ Այդ դրա համար մենք ես ոչինչ չենք ասում, ալո։ Սպարտակ, ա քո բախտը սոր մի այլ կարգի չի բեր, այ շավո։ Մամ, Սպարտակն անկասկած կգնա այդ մարդու մոտ։ Մենք չենք կարող թույլ տալ, որ բարկության պահին մեզ ավելի մեծ խնդրի մեջ գցի։ Միայն յուրակը կարողանա որ տուն կանգնեցնել։ Չէ, անպայման պետք է գնանք։ Պետք է գնանք առանձնատուն։ Սալավեր։ Հիմա մնում է կարողանամ այդ փողի տակից էլ դուրս գալ, որ վերջնականապես չթաղվեմ այդ ճահճում։ Ե՞, սաղացար։ Ես չէի էլ մեռել։ Հոպ, ես քեզ չեմ հրավիրել նստելու։ Իսկ ես քեզ չեմ էլ հարցնում։ Բայց ինչ երկար լեզում ես դու։ Միշտ էլ այդպես ա եղել։ Ախ, տանո։ Ինչ անհաջող մարդ դուրս եկար։ Զարմանալու զուգադիպություն ա, որտեվ նույն կարծիքն էլ ես ունեմ քո մասին։ Հեչ քեզ տղամարդու պես չպայեցիք։ Հեչ։ Ես քեզ վրա համակում եմ։ Ու ես ավելի շատ իրավունք ունեմ հայր կոչվելու, քան թե Յուրիկը։ Իսկ Յուրիկն ի՞նչ ա տվել քեզ։ Կյանք։ Կյանք ա Յուրիկը ինձ տվել։ Ու ասեմ, իմանաս, եթե ես ստապ վիճակում լինեի, ես քո սխրագործությունների մասին չէի պատմի։ Բայց դե քանի որ պատմել եմ, ասեմ, իմանաս, որ չեմ էլ զղջում։ Է, ինչի պիտի զղջաս։ Մտար թևիս տակ, թրփոշացար, մարդ դարձար։ Ես առել Յուրիկին ես ընդունում, ոչ թե ինձ։ Ես ոչ քեզ եմ ընդունում, ոչ էլ Յուրիկին եմ ընդունում։ Բայց իր հետ շփվելուց հասկացա, որ նա գոնե մի քիչ մարդ ա, էլի։ Զգացողություններ կան, զգացմունքներ կան մեջը։ Իսկ դու ուղղակի հաշվիչ մեքենա ես։ Ֆարիկըս էլ քեզ համար էր հա դեմ ընկնում։ Այդ ով գիտի, երևի ինքը քեզնից էլ վատ ա։ Որի մեղավորը դու ես։ Ուրացող։ Ես կարամ գնամ, թե էլի ինչ-որ սյուրպրիզներ ունես պատրաստած իմ համար։ Չէ, ունեմ։ Լսի, այդ բաժնե տոմսերը տինա դու ես վերադարձնում հորդ։ Հա՞։ Կարծում ես ինքը դրանով կկարողանա ինձ հաղթել։ Ել չես իմանում, որ դեռ չի ծնվել նա, ով կարողա ինձ հաղթի։ Գնալով ավելի շատ եմ համոզվում, որ եթե ուզում եմ կյանքը շարունակվի, պետք է ստեղից հեռու մնամ։ Արդերս են ես գեր լարվածա։ Ահա որ վատ եմ, գոնը դու մի լավ բան ասա, տրամադրությունս բարձանա։ Վարդ, ճիշտն ասած, չգիտեմ իմ ասացի տպավորությունը ոնց կլինի, բայց տրամադրությունը արդյոք կբարձրանա թե ընդհակառակը։ Ասեմ ոնց, ավելևա մի ասա, սավատանեմ։ Ես արդեն էլ չեմ ուզում ոչ մի վատման լսեմ։ Ես ի՞նչ տարի էր, աման, ինձ սկսվելա վատը։ Վարդ ջան, հնարավոր է ես ու Ֆիլիպը մեկնենք երկրից։ Ուր եք գնում, որ դե Ֆիլիպը չի ուզում որդուց հեռու ապրել։ Իսկ դու պատրաստ ես չէ՞ մեզնից հեռու լինել։ Դե Վարդ ջան,
այդքան էլ իմ սրտով չի մեր մեկնումը, բայց եթե ամուսինս որոշել է, ես չեմ կարող իր որոշումներին դեմ գնալ։ Ամոթ, ես չեմ հասկանում, էլի։ Ես ուղղակի չեմ հասկանում։ Տարական բան է, բայց չի մտնում ստեղս։ Դա եկավ հասավ ստեղ։ Քո այդ ամուսնացավ, որ դիմի փախուստի, հա, քեզ էլ գողանալով մեզնից։ Վարդան, խոսքերիդ մի հատ ուշադրություն դարձրու։ Մենք փախուստի չենք դիմում։ Այդ քեզ ա թվում, աղջիկ ջան։ Մենք փախուստի չենք դիմում։ Այդ քո Ֆիլիպը իրականում վախենում ա Յուրիկից։ Այո, վախենում ա Յուրիկի ձեռքն ընկնելուց։ Նա իմ ջանոլի նման համարցակ չի, որ տենց ճակատ պատերազմի Յուրիի հետ։ Մի ոպե վարդ, Ֆիլիպը ինչի պիտի պատերազմի Յուրիի հետ։ Ինչի դու չես իմանում։ Չէ, շարունակի վարդ։ Իմ խոսքը հետևյալն ա։ Դու չես գնա։ Գնումա թող ինքը մենակ գնա։ Քեզ ինչ ա թվում, ես թեր զարգացած եմ, վարդ։ Առաջ ես մտածում եմ, որ դու խելացի, հավասարակշռված, քո լավն ու վատը իմացող աղջիկ ես։ Բայց ինչ այդ Ֆիլիպիտ հանդիպել ես, ինչ ասեմ, 360 աստիճան փոխվել ես, տնաշեն, դարձել ես 18 տարեկան աղջիկ, որը ոչ մի բան ոչ լսում ա, ոչ տեսնում ա, ոչ հասկանում ա, որովհետև սիրահարված ես։ Վարդ, դու ուրիշ բան էիր ասում, ավելի լավ ա շարունակի Ֆիլիպի ու Յուրիի հետ կապված ինչ էիր ասում։ Դու այդ գնա Ֆիլիպիցդ հարցրու։ Այ քեզ բան, այ քեզ բան, այ մարդու ուղիղի մեջ չի տեղավորում։ Սենց ո՞նց կլինի, երկու ամիս էր ճանաչում եք, մերես կենում հետը գնաս աշխարհի ծերը հասնես, այտենց ո՞նց կլինի, ո՞նց որ ճիշտ ու ճիշտ ես հիմիկվա երիտասարդների նման, երկու ամիս իրար ճանաչում են, ամուսնանում են, երկու ամիս ապրում են, հետո բաժանվում են, որովհետև պարզվում ա, չեն հասկացել, թե ում հետ են կյանքը կապում։ Լավ էլի վարդ, վերջացրու, ես ու Ֆիլիպը ամուսնացած ենք ու ես իրան սիրում եմ, վերջ։ Լավ է սանուցավը տանեն, էլի սիրի, սակայն Հայաստանի Հանրապետության սահմաններում սիրի։ Նա վստահություն ու հավատ չի ներշնչում, աղջիկ ջան, նա վստահություն ու հավատ չի ներշնչում, որ ես էլ ասեմ, Ֆիլիպ ջան, ցավը տանեմ, հա, ամուսնացի, գնա, մեկա դու իմ քրոջը լուսի պես կպահես։ Վարդ, ես քեզնից թույլտվություն չեմ հարցնում, ուղղակի տեղյակ եմ պահում մեր հնարավոր մեկնման մասին։ Ես քո մեծ քույրն եմ եւ դեմ եմ, որ դու մեկնես։ Այ մարդ, բա որ հանկարծ աստված չանի, քեզ մի բան լինի, ես քեզ ո՞նց եմ օգնության հասնելու, հա։ Վարդ ջան, դու ամբողջ կյանք ապրել ես ամուսնուդ համար ու իրա հրամաններով, ինձնից ինչի ես այլ բան պահանջում։ Աղջիկ ջան, իմ ջանուլն ու քո Ֆիլիպը մեկ չէ։ Իհարկե, ես չեմ էլ ուզում նույնիսկ համեմատել նրանց, ու առհասարակ ես չեմ էլ ուզում շարունակել ես զրույցը, ես գնացի, հա վարդ։ Գնում ես, բայց մենք չավարտեցինք։ Նյարդերդ իրոք գերլարված են, երբ որ հանգստանաս ու հասկանաս, որ ուրիշների համար էլ իրենց ամուսիններն են լավը ու ճիշտ, այդ ժամանակ կզանգես, հանգիստ հանդարտ կխոսենք։ Չեմ զանգի, մեկա չեմ զանգի, գնա հասի Ամերիկա, թողի դդ քսվի քարին, հետո կզանգես կասես, կուրիկ ջան, օգնի, փրկի, հասի, չեմ անի, այդ ժամանակ նոր կիմանաս որն ա, American Dream-ը։ Տանո, տանո, ինչ ես եկել ստեղ են էլեց վիճակում, հա։ Թող, ոս թե թող, թող ամստեր մերնես, հա, հերը տիպր տարա, որ կեզ օգնի են էլեց ինչ վիճակա։ Մի արա։ Մի արա, լոգնի կեզի հանը։ Ես աշխատող նուր է, լավ է, ես մենակով կարվեմ կեզ։ Ոսիցի մի արա, սիրտս լավ չի։ Այն չի հիվանդանոցում չես, որ լավ չի սիրտը։ Լսի, հորը դուրը չի գա, որ դու ինձ օգնում ես, ամեն գնա ավելի լավ ա իր մոտ, որտեվ ես ջանքու եռան չխենայեցի, որ ինքը վատ զգա իրան։ Պաստորան իր մոտ է եկել, բայց ինչի, ավ մի ասա։ Արի բա, այսինքն ուր բարձրանք, մի անգամ ես կգնանք քո սենյակ, մինչև շտապակտությունը կգա։ Ինձ պետք չի շտապակտություն։ Հա, հա, քո ասածն ա։ Մենք չէինք կարող տանը զրուցել։ Ֆիլիպ, ինչի է հենց թվում, որ ես խապված եմ։ 5 տարին գեղեցիկ ճանապարհեցինք, բայց նորը շատ վատ ենք սկսում։ Կարող ես ասել, ինչու է այդպես։
Ես քեզ հետ կյանքս կապեցի առանց գիտակցելու, թե ով ես դու։ Ինձ դուրս չեն գալիս քո արած արտահայտությունները, ու սա առաջին դեպքը չի։ Իսկ ինձ դուր չի գալիս, որ ուրիշները քեզ ավելի լավ են ճանաչում, քո մասին ավելի շատ բան գիտեն, քան ես։ Այս անգամ ով է ինչ ասել։ Եթե հարցեր ունես, դրանք ուղիր ինձ, ոչ թե ամեն պատահած մեկին։ Ես Վարդին եմ հանդիպել, բայց ոչ քո մասին խոսելու համար։ Այսա արդեն հետաքրքիր է։ Ֆիլիպ, ինչի է բոլորին թվում, թե դու ուզում ես փախչել։ Դու ի՞նչ խնդիր ունես Բալայանի հետ։ Քույրդ մինչև վերջ խոսել է, թե ինձ էլ է տեղ թողել խոսելու։ Քույրս այնքան բարի գտնվեց, որ թողեց դու բացահայտես ինձ քո ոչ մաքուր անցյալը։ Լավ ասեցիր, անցյալ։ Սիրելիս, իսկ դու իմ ներկայում ես, և ներկաս այնպիսին է, ինչպիսին դու գիտես, ինչի համար փորփրենք անցյալը։ Ես պետք է իմանամ, որպեսզի ինձ ինքնավստահ զգամ քո կողքին։ Գիտես, քչերն են իրենց հալալ քրտինքով փողի տեր դառնում, ու ցավոք ես ու Կարպիչը այդ քչերի մեջ չենք եղել։ Բայց ախր այդ ի՞նչ ես արել, որի մասին այդքան ամաչում ես խոսել։ Կարպիչի հետ մտել եմ Բալայանների տուն, թալանել ու ոչ դիտավորյալ նրա մորը մահվան հասցրել։ Նշում եմ, ոչ դիտավորյալ, իսկ եթե ավելի մանրամասն եմ, Կարպիչն է ինձ համոզելու տարել Յուրիկի տուն, և Յուրիկի հետ քաշքշուկի ժամանակ նրա մայրը վայրա ընկել։ Հիմա այսքան տարի հետո Յուրիկը իմացել է այդ մասին, ու ես գտնում եմ, որ մեր մեկնումը այս պարագայում ամենա ճիշտ որոշումն է։ Իսկ ես վստահ չեմ, որ ուզում եմ մեկնել քեզ հետ։ Ընտանիքը նմանվում է չորացած այգու, որ ուզում ենք ծաղկեցնել նորից, կանաչ տեսնել։ Սակայն ազատվելով չորացած ճյուղերից, մենք ավելի խորը վնաս ենք հասցնում։ Հումարում այն հույսը, որ երբևէ կարող ենք այգին տեսնել կանաչ ու ծաղկած։ Հայր ջան, ես շատ լավ եմ հասկանում, թե դու ինչ ես ասում, թե խոսակցությունն ուր է ստանում։ Մենք վերջապես եկել այն ժամանակը, որ պետք է գիտակցենք, որ պետք չէ ձևականություններով ապրել։ Հետո ինչ անենք, որ Սպարտակը մտավ ու տեսավ տանուն այստեղը, դրանից ողբերգություն ենք զարկելու։ Սպարտակը գնաց ու ես վստահ չեմ, որ նա էլի ոտք դնի ես տուն։ Տանուն էլ գնաց ու գնաց, բայց ավելի վատ վիճակով։ Զարմանում եմ, ոնց եմ ինձ զսպում, որ ճեպքին չսպանեմ։ Ենքան սրիկա է նա, որ եսկանից հետո համարձակում է կտրել քո և տանոյի ճանապարհը, վիրավորանքներ ու մեղադրանքներ տարածել։ Ինքը գիտի պրծավ ինձնից, արածը մարսեց, էլ չի իմանում, թե ինչ ասպասվում իրեն։ Հա, Յուրի, դու ինձենս ո՞նց հաջողվեց քեզ համոզել տանոյին ու քեզ հետ տանել գերեզմաններ։ Պապա ջան, իր ցանկությամբ եկավ տանում։ Այսօր ես ու տանս մի քանի րոպեով հայր և որդի կերպարի մեջ էինք։ Բարև, ես որոշել եք ինձ ուրախացնել, հա? Բարև ձեզ։ Բարև բալիս, ոնց ես։ Դու ոնց ես, պապի ջան։ Լավ եմ, լավ, բայց ավելի լավ կլինեմ, որ բալեքս իմ կողքին լինեն։ Ռենա, բայց դու ինչ ասեցիր, որ գալու ես, այսինքն գալու եք։ Ես մտադիր չէի գալ։
հանկարծակի որոշեցի։ Չհասկացա, բայց ինչի պետք է գալուց առաջ նախազգուշացներ։ Սա իրենց տունն է, երբ ուզեն, երբ ցանկանան, կարող են գալ։ Եթե իմ ներկայությունը ձեզ նավություն է տալիս, ես կարող եմ դուրս սպասել։ Էմիլի, ինչ ես ասում, սա քո տունն է։ Լսեցի՞ր, Էմիլի ջան։ Այնպես որ Յուրայի թարս ու շիտակ հայացքներից ու վերաբերմունքից դու կարող ես չներվել։ Ռենա, կարելի է, չէ՞, ավելի կորեկտ լինել։ Ես էլ եմ դա ասում։ Էմիլի, բալես, ինձ համար, այսինքն ինչի՞ միայն ինձ համար, բոլորիս համար սուրճ պատրաստիր։ Հա, գնա, խնդրեմ, բարձրացնեմ վերև կամ պատրաստեմ։ Գնա, գնա։ Այնպես չնայած պապայի լավ վերաբերմունքին, ես էլի ոտք չէի դնի այս տուն, եթե Սպարտակս նեղության մեջ չլիներ։ Կարելի է ենթադրել։ Ռենա, ոչ ոք մեղավոր չի Սպարտակի տեսացի համար։ Յունին չէր կարող տանոյին թողնել անօգնական վիճակում ու հեռանար։ Ինչ տանո, պապ, տանոյին ինչի հիշեցիր։ Ռենա, դու ասացիր, որ Սպարտակը նեղության մեջ է։ Ինչ նեղության մասին է խոսքը, երբ մեկ ժամ առաջ էր այստեղ Սպարտակը։ Պապ, ես չգիտեմ տանոն ինչի է եկել ու դուք ինչ եք նրա հետ խոսել, բայց քիչ առաջ ես ու Էմիլին խոսեցինք Յուրայի հետ, ու նա արդեն տեղյակ էր, որ այդ աղջկա, այդ մահացած աղջկա հայրը եկել է մեր տուն ու մեզ անհանգստացրել է։ Այդ փաստից ելնելով այդ մարդը մեզ սպառնում էր։ Յուրա, ես քեզ խնդրեցի զբաղվել այդ մարդով, սաստել նրան։ Ռենա, ամպերի, դու հասկանամ ասածներդ։ Ում ես սպասում, Յուրի, ինչու տղամարդու պես այդ անպատկառի հետ չես խոսում, ինչու չես պահանջում, որ հանգիստ թողի քո ընտանիքը։ Որովհետև ուզում ա, որ Սպարտակը այդ մարդու ճանկերում հայտնվի։ Ես դեռ չեմ մոռացել, որ Սպարտակն իմ որդին ա։ Ուր ես գնում։ Գնում եմ խոճուտ շավոյն իմ պահանջները ներկայացնեմ։ Մենք կմնանք այնքան, մինչև վերադառնաս։ Ինձ էր ուզում տենայիր, ինձ էր կանչում, բան ունեիր ասելու, եկել եմ, դե ասա։ Էդ ինչ ես տենց կազազած, գուցե անվտանգության տղերքին կանչեմ, որ քեզ մի քիչ լիցքաթափեն, հա։ Դու ուզում ես կանչի, է ոնց որ աղջիկը տենց անհասկացող գնաց, նենց էլ դու ես գնալու։ 100 անգամ ասի, մի մտի իմ տարածք, մի մտի իմ սաման, իմ ընտանիքից հեռու գնա, չեր հասկանում, հիմա դու չես հասկանում։ Ուզում էի կնոջդ համոզեի, որ խոստովան էր իր մարդասպանության համար, ոնց աղջկա սպանել, այն էլ չստացվեց։ Դու չի էլ ստացվի, դու կյանքում էլ իմ ընտանիքին մոտ չես գնա։ Հետ սպառնում ես լակոտ, սպասետ սիրելի կնոջդ կձերբակալեն, այն վաղ կհասկանա սպառնալը որն ալու։